Ինչ նպատակ ունի ակցիան։ Առողջ ապրելակերպ կարոտելու, կազմակերպությունում կոլեկտիվի մեջ լավ ժամանակ կացնելու, հիմային ոգի ձևավորելու համար։ Ուղությունները գնում ենք Իսակովի պողոտայով Էջմիածին, այնտեղ նում կվառենք եկեղեցու վերադառնանք։ Առաջին անգամ եք մայիսի 1-ին նման ակցիայի մասնակցում։ Այո։ Ինչ խորհուրդ ունի ձեզ համար օրը։ Որը ճիշտ նստած մեծ խորհուրդ ունի, այնքանով որքանով որ այս տանը նշել են մեր պապերը, մեր ծնողները, ու լուսավոր որպես շարունակական կլինի, ստերները կշարունակեն այս տանը, որովհետև մեր ավանդույթների պահպանն ամենակարևորը կարող ենք հասնել այն բանի, որ միշտ համակցում ունենք։ Սա կոչ է ոչ միայն առողջ ապրելակերպի, այլ նաև կազմակերպությունը համախմբում է որպես կառույց, որպես թափ մենք համախմբում ենք, ու հենց հետաքրքրությունների շրջանակներում մենք հետագայում կարող ենք ավելի լավ թիմ լինել աշխատանքային պրոցեսում։ Առաջին անգամ եք դուք մասնակցում նման ակցիայի։ Եվ ձեր համար ինչ խորհուրդ ունի օրը։ Նորմալ խորհուրդ։ Շատ լավ խորհուրդ ունի։ Ես սիրում եմ սեզ բաներ։ Այսինքն պատրաստ եք միշտ այս միածին։ Արարատ եք կարամ եթե պատրաստ եմ։ Հետանիվով։ Հա։